Կտրուկ վատացել է Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի առողջական վիճակը։ Այսօր, 2025 թվականի նոյեմբերի 6-ին, ժամը 16:00-ի սահմաններում կտրուկ վատացել է Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի առողջական վիճակը, ով գտնվել է Երանի կենտրոն քրեակատարողական հիմնարկում։ Այս մասին գրառում է կատարել Վարդան Ղուկասյանի փաստաբան Զարուհի Փոստանջյանը։ Քրեակատարողական հիմնարկի անձնակազմը անմիջապես հրավիրել է շտապ բժշկական օգնություն, Վարդան Ղուկասյանը տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նախնական տվյալներով, այս պահին Վարդան Ղուկասյանը գտնվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ԲԿ-ում։ Նրա առողջական վիճակի մանրամասները ճշտվում են։ Վարդան Ղուկասյանը կալանավայրում էր արդեն 18 օր, մինչ այդ վարույթն իրականացնող մարմինը դատարանը տեղեկացված էին նրա առողջական խնդիրների մասին, սակայն այնուամենայնիվ որոշում էր կայացվել նրա կալանավորման վերաբերյալ։ Լրացուցիչ տեղեկատվություն Վարդան Ղուկասյանի առողջական վիճակի հետագա գործողությունների մասին կտրամադրվի ըստ անհրաժեշտության։